Շատ հաճելի անակնկալ էր ինձ համար մասնակցել նման խաղարկության։ Լավ անակնկալ էր, չէի սպասում։ ID բանկը շարունակում է հաճախորդներին շնորհակալություն հայտնելու իր յուրահատուկ ավանդույթը։ Այս անգամ հաճելի անակնկալ էր սպասվում բանկի Վանաձորի մասնաճյուղում։ Հաճախորդները պտտում են հաջողակ անիվը և շահում ID coin-ներ։ Նրանք փաստում են՝ ID բանկը նախընտրում են ոչ միայն պարբերաբար կազմակերպվող հաճելի միջոցառումների, այլև բազմազան ծառայությունների ու բարձրակարգ սպասարկման համար։ Շատ պարզ և հարմարավետ է օգտվել ID բանկի ID coin-ներով կատարվող վճարումներից։ Երկար ժամանակ է, որ օգտվում ենք բանկից։ Ինչքան մտել եմ, մոտեցումները շատ են տիրայել։ Հաճախորդների շնորհակալության օրը ID բանկի ամենասիրված և արդեն ավանդական դարձած նախաձեռնություններից է։ ID բանկի հաճախորդների փորձառության կառավարման բաժնի ղեկավար Սեդա Ավագյանի խոսքով, նման միջոցառումները ոչ միայն հաճելի անակնկալ են հաճախորդների համար, այլև ևս մեկ անգամ ընդգծում են բանկի և հաճախորդների միջև ձևավորված վստահելի ու ամուր կապը։ Մեր շնորհակալության օրվա միջոցառումներով շարունակում ենք լինել մեր մարզերի մասնաճյուղերում։ Այսօր ուրախ ենք լինել մեր Վանաձոր մասնաճյուղում։ Մեր բանկը կարևորում է հաճախորդի կողքին գտնվել թե թվային հարթակում, թե ֆիզիկապես, բարձր է գնահատում ցանկացած համագործակցություն և թվային պրոդուկտներին, ծառայություններին կատարելագործմանը զուգահեռ նման միջոցառումներով կարևորում ենք կենդանի շփումը մեր հաճախորդի հետ և սպասարկման ընթացքում փորձում անհատական մոտեցում ցուցաբերել, քանզի մեր հաճախորդի գոհունակությունը մեր աշխատանքի լավագույն գնահատականն է։ Եվ այսօր առիթը բաց չթողնելով, ուզում ենք մեկ անգամ ևս ասել՝ շնորհակալ ենք, որ մեզ հետ եք։ Վանաձորի մասնաճյուղի կառավարիչ Աշոտ Խոջայանն էլ կարևորում է հաճախորդների հետ անմիջական շփումն ու յուրաքանչյուրին ցուցաբերվող անհատական մոտեցումը, նշելով, որ հենց այսպիսի նախաձեռնություններն են բանկային սպասարկումն ավելի ջերմ և մարդկային դարձնում։ Հաճախորդների շնորհակալության օրը կարևոր իրադարձություն է մեզ համար, որն առավել ընդգծում է բանկի և հաճախորդների միջև առկա ամուր կապը։ Մենք ամեն օր սիրով և մեծ պատասխանատվությամբ սպասարկում ենք ինչպես Վանաձոր համայնքի, այնպես էլ հարակից բնակավայրերի բնակիչներին։ Մեր հաճախորդների գոհունակությունն ու դրական արձագանքները թիմի արդյունավետ աշխատանքի կարևորագույն գնահատականն են, ինչպես նաև նրա շարունակական զարգացման լավագույն խթանը։ ID բանկն արդեն անցկացրել է հաճախորդների շնորհակալության օրը Երևանի մի շարք մասնաճյուղերում, ինչպես նաև Էջմիածնում և Գյումրիում։ Բանկի ներկայացուցիչները վստահեցնում են, նախաձեռնությունը շարունակական է և մյուս մասնաճյուղերի հաճախորդների համար ևս հաճելի անակնկալները դեռ առջևում են։